Տոնական համերգն ու հորդառատ անձրևը Ախուրյանում միաժամանակ սկսվեցին, բայց տոնելու, ուրախանալու համար հավաքված շրջանավարտներին ու համայնքի բնակիչներին, ինչպես նաև բարձր տրամադրություն ապահովող երգիչ-երգչուհիներին եղանակը չխանգարեց։ Տոներ ու օրվա խորհրդին համահունչ կատարումները առաջինը հնչեցին։ Ավելի շատ են 9-րդ դասարանն ավարտող դպրոցականները։ Նրանց համար հրաժեշտը հիմնական դպրոցին էր, նոր ավագ դպրոց կամ միջին մասնագիտական ուսումնական հաստատություններ ընդունվելու սպասումով, իսկ մինչև ավարտական ու հետո ընդունելության քննությունները ուրախանում են, տոնում են հասուն կյանքի մուտքը։ Ավելի հետաքրքիր էր 9 տարիները, քան հետագայում ինձ թվում է 3 տարիներ, որ ուրիշ տեղ ենք անցկացնելու, ավելի կապված ենք եղել իրար հետ, քան հիմա ավելի բաժանումը ավելի ցավոտ է։ Հմել ենք հուզված, բայց ուրախ ենք, որ սպես հնարավորություն ունեցանք, որ այսօր գոնե ուրախանանք վերջին անգամ բոլոր դասարանում, էլի։ Մասնակցում են համայնքի բոլոր 34 բնակավայրերի շրջանավարտները եւ փորձել ենք ապահովել տոնական տրամադրություն, որպեսզի բարի երթ եւ կանաչ ճանապարհ մաղթենք մեր շրջանավարտներին դեպի կյանքի նոր փուլ, ուսանողական փուլ։ Ախուրյան համայնքի շրջանավարտներին շնորհավորելու էին եկել ճանաչված երգիչ-կատարողները ոչ միայն համայնքից, այլ նաև մայրաքաղաքից։ Ժպիտ ու ռիթմ պարգևող կատարումները, անձրևից հետո բացված արևը մասնակիցների տրամադրությունը էլ ավելի բարձրացրեց։ Արև, կեցեք դուք, դուրս արի, որ քեզ ասեմ բարև։ Չնայած անձրևին մենք լավ եկել ենք ուրախ տրամադրությամբ։ Եղանակը բոլորին չխանգարեց Տեսեք, սրտի ուզում շնորհավորել։ Եկել ենք այսօր ուրախանալու։ Եկել ենք ուրախանալու։ Ուզում եմ ծափարենք իրենց բարի Ամենալավն ու բարին։ Համարյա ահագին մեծ տարիքով մարդիկ են եկել, շրջանավարտներ են եկել։ Վերջին զանգի միջոցառումը համախմբել էր խոշորացված համայնքի բնակիչներին։ Ախուրյանի բոլոր բնակավայրերից կենտրոն հասած բնակիչները մեծ ու փոքր միասին շնորհավորում ու մաղթանքներ էին ասում շրջանավարտներին։ Ուզում եմ առիթից օգտվելով շնորհավորել մեր սիրելի շրջանավարտներին, ցանկանալ կանաչ ճանապարհ, բարի երթ իրենց նոր կյանք մուտք գործելով եւ նման միջոցառումները միշտ կազմակերպվում է պարոն Մանուկյանի կողմից։ Ամեն միջոցառում շեշտվում է եւ ցանկացած միջոցառում կարեւորվում է։ Սա նույնպես կարեւոր է, սա համախմբվածության կարեւորագույն նշումներից է, երբ որ տարբեր բնակավայրերից հավաքվում են Ախուրյան կենտրոնում եւ տոնում են։ Համայնքը միայն ասֆալտապատման, միայն աղբահանության եւ բարեկարգման համար չէ, եւ համայնքը նաեւ միջոցառումների համար է, համայնքը նաեւ մշակութային կյանքը զարգացնելու համար է, եւ սա օրինակներիցս մեկն է, որ համայնքը պատրաստ է կանգնելու համայնքում տեղի ունեցած յուրաքանչյուր միջոցառման կողքին։ Շրջանավարտներից ոմանք տարիներ անց լավ մասնագետներ դառնալուց հետո սպասում են, որ կմիանան համայնքի կառավարման բարդ ու պատասխանատու գործին։ Շատերն էլ գուցե այլ նպատակներ ու երազանքներ ունեն, որոնք փուչիկների հետ միջոցառման ավարտին ուղարկեցին վերև դեպի երկինք։ 1, 2, 3, բրավո Ախուրյան! Բարի երթ շրջանավարտներ ջան! Լուսինե Հայրապետյան, Արթուր Մելիքյան, Հորիզոն։